դառնամ, ես իմ յարիս եմ գովում, սիրուն ես։ Էդ ինչ աման, առավոտ քշերով ձեն տրամադրությունը տհելավ թրաշվում ես։ Էդ ինչ մտքովը Ես կյանքում մեծերա քեմիլավ տխտարած չեմ։ Թրաշում առավոտը գնանք եկեղեցին, Դավիթ եկեղեցին գնանք։ Մում վառենք, երեխանց համար։ Շատ ճիշտ է, ճիշտ էլ մտածել ես, որոշել ես, անպայման։ Տենում չմեր են, հե։ Ինչ անենք։ Վաղը գնանք, դե մեր հավային բան ընկերակրենք նոր քանք։ Արագացրու կոֆեն Հովանում։ Հա, գալիս եմ։ Հա, դե պրծի։ Արի որ շատ գործ ունենք հլա նոր ալիսանը։ Սիրուներ, մի քնեղանալ, ես իմ յարիս եմ գովում, դե մե քե գովում եմ։ Սիրուներ, մի քնեղանալ, ես իմ յարիս եմ գովում, դուք իմ դարդը չեք գիտեմ։ Այ, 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 կնիկ ջան, էդ ինչ լավ տեղ նստել ես։ Բա դու ինձ սպասել ես։ Հա, խմենք։ Կոֆե խմենք, լավ է, թրաշվել ես էտա։ Բան, բա ինձ մի հատ կով ես տնում։ Կոֆեն խմում ենք, քյալ ենք եկեղեցի։ Հələ եկեղեցում էլ ենք քեփանի։ Երեկ գնացինք, պրծանք մեր գործը, շատ լավ էր էլի, վերջացրինք, թե չէ շոկ էր, որ ընկնում էր, ինչ դինք անել, մենք կար չենք էս շոկ օրերին աշխատեք։ Քու շնորհիվ էր, որ ավարտեցինք մեր հողի գործը։ Միշտ էլ ես քեզ լսում եմ էլի, միշտ էլ։ Բայց որ լսում չէ, վնաս եմ անում։ Բա։ Դե պետք է դու ինձ լսես, ես էլ քեզ լսեմ, որ մեր գործն առաջ գնա։ Լավ, լավ, դե էլի կարացել ենք, ապրենք, գոյատևում ենք, հարստացել չենք, սովել էլ չենք։ Գոճինները կերակրելու վախտն է, հավերի, ճուտերի։ Դե պրծնենք, որ ես քան Ես օգնել եմ քե։ Օգնես էլ, որ ես կարամ իմ գործն անեմ։ Ես վերջերս ինձ պահում ես արդեն, էլ չես աշխատացնում։ Հա։ Մի երկու ցիմինտի դաշտ են գնալ, գրանդով այն խոտերը բացելու եմ, արխը պես հանում ջուրը, որ պատրաստ լի։ Էնա քու գործը հեշտացել։ Հա, հեշտացել ա քու գործն արդեն, Ես վերևի ջուրը բաց դեմ թողել, դու ներքև ասի, դες կտրի։ Հենց եկավ, տուտ արավ, ասում ես կտրի։ Հա։ Մեր գործը տեհի ա, մենք Միշտ դասավորած մեր գործը անում ենք։ Հա։ Վարդերը ծաղիկներին ջրելու ա, նրանք էլ ջրեմ, լոբին էլ ա կիսատ ջրել ա, էն էլ ջրեմ։ Մեր հավը ճուտն էլ տեղավոր ենք։ Ճաշակդ լավն արել, էս լավ տղին ես առել։ Բա հիլդի անել ուրիշներ առել։ Հա, դե։ Կամանց վկենանք վկած։ Գնանք մեր գործին։ Բայց եկեղեցին քյալ դեն կյալ նո։ Մեր գործն էս էս չի։ Քյանք եկեղեցին էլ ավարտենք ու հա Դավիթի եկեղեցին։ Մեր գործն էս էս չի։ Եկեղեցի եկա չէ։ Էս օրը։ Հա, դու ինձ հետ կկաս։ Օրը մտիկ հայա, հասցնում չի։ Ինձ հետ չես կյալ։ Դե մեր ծանոթությունը պատերազմով ա վերջացել։ Ես ա պատմում քշեր ինձ սպանին երիկունը։ Ասին դու ես պատմում։ Ինքը բժշկական տեխնիկում Դիլիջան էր։ Ես էլ բանակից նոր զորացրվել եկել։ Հարևանի աղջիկն ա։ Դե ընթացքում ինքը ինձ հավանեց, ես իրան հավանեցի, հետո հասկացանք իրար։ Երկուս էլ էս թաղամասումն ենք, միշտ էլ իրար տնալիս ենք լել։ Ծնողները չէին ուզում, բայց ես ամոթ չէր, փախցրի։ Դասավորեց, փախցրի, բացի ինձ երկու-երեք տղա էլ էին ուզում։ Նրանց չուզեց, ինձ ուզեց։ Ես հպարտացա, որ ինձ ուզեց։ Դե ուզողներ ունեցել եմ համի, դե հենց համը բախտ վիճակվել, մենք իրար ենք արժանացել։ Դե գցեց բռնեց երկու-երեք ուզողներ են եկել իրանց, գցեց բռնեց, տեսա դրանց մեջ շնորհքով տղեն, ես եմ ինձ ուզեց։ Հա, էդ ալ էր։ Հա, սիրուն տղա ալ էր Ֆարհադը ջահել ժամանակ, սիրուն, բոյով, մի քիչ էր շեկալել, նորմալ տղամարդ ալել, էլի տղա ալել։ Ոնց հարուստ եմ լեր, ոնց մեքենա եմ ունացել, ես իմ ոնց չէր մի հատ վարչական աշխատող եմ լեր, ընդամենը արհեստավոր տղա եմ լեր։ Ասլենք ավելի լավ ա, մենք մի թաղից ենք տեսուչան անջ, մենք իրար հետ ամուսնանանք ավելի լավ ա, քան թե գյուղից դուրս գանք։ Տեսա, որ ինքը լավ մայր դիլի, լավ երեխեք դի պահի, դաստիարակի, ու այդտենց էլ մեր գործը շարունակեցինք։ Իրան ընկերներին վրա կալել եկել, ասել ա, քանի յուրուշ տարել չի, ես փախցնեմ տանը։ Գնացի տեխնիկումից վերցրի մեքենան էլ բան արի, զբաղեցրի։ Գնաց մի հատ տետրը գնեցի, մի հատ էլ գրիչ, բերի, ասեցի թե թուղթ ես տալ լեզվիս հետ, որ դու քու համաձայն կարգով ինձ հետ փախնում ես։ Դե բա ո՞նց չի վախեցել։ Հա, բա վախեցել ա, բա ինչ արել ա։ Դե եթե ոստիկանություն ընկնի, արդեն ահագին նեղությունների մեջ կընկնենք, դրա համար լեզվից թուղթ ա վկալ, համաձայնությունը ստացել ա նոր։ Համաձայնությունը գրեց, թուղթը տրի ու փախացրի տարա բանը, այգեհովիտ։ Դե այնտեղ էլ արդեն մերոնք եկան, բերին, իրանք քեռին բանը։ Ոստիկանն եկավ, տեսավ ես եմ, էդ էլ ասեմ, որ ես, եթե ասեմ, ես եմ ու ինձ կողմը պահեց, բացատրեմ ինչու։ Ես արհեստավորի ճանաչին ինձ, լավ վարպետ էի, էլի լավ ճարպիկ տղա էի, եկավ տեսավ, ասեց, «Օ, Ճուտո, դու ես փխցրել»։ Ասի, «Հա, գիտեմ, ինքն ինձ ճանաչում ա»։ Թե ասես գնա մեկն էլ փխցրու, իրան քեռու բանի ծնողների մոտ։ Դե եկել ա, եկել ա, տհել, որ համաձայնություն ալել, զորով չի լել, էնա թողել ա, էլ ինչ դեր անել, էլ ոչ մի բան։ Հետ տարավ իրա ծնողներին, ասաց, «Ինչ եք ուզում, էս լավ տղեն ա, էլի, քյացեք, ամաք ձեր գործին, վերջ»։ Դե ստացվել ա, դե հենց ալել։ Էնա, եթե համաձայնությունն էլ ելա, ամեն ինչ էլ ելա, ստացվել ա։ Փառք Աստծո, ամուսնացանք, իրան ծնողներին մեր կողմին ապացուցեցինք, որ իրոք մենք ընտանիք ենք կազմել, լավ էլ մայր հայր ենք դառնալ։ Հետո իմ իրան կողմի մերը բան ասեցին, մենք իզուր ենք քե ջղայնացրել, բանից պարզում ա, որ դու իրոք խելացի տղա ես։ Այ կյանք ա էլի, ամեն ինչ է պատահում, ամեն ինչ է ստացվում ա։ Դե հենց որ ապրում ենք, էլի իրար հետ ապրել ենք, ապրում ենք, հլա դեռ հույս ունեմ, որ կապրենք էլ։ Որ ցակս կանչում ա, ժամն ա է, իրան ժամն ա կանչելու։ Կանչում եմ, կանչում եմ, յար արի յար, մութն ընկավ տուն արի, ախ, ջիգար, էս վարդը տամ քեզ։ Այ կնիկ, տեսես ինչ վարդ եմ, նվեր տալու Այ քեզ։ Լավ ես, այ լավ Բա պրստի։ դու քու կյանքը միշտ նվեր տված ես, առեն։ Միշտ ես ծաղիկը գեղեցիկ լես։ Ապրես։ Կոկոմներից Հա։ կպուկիր էլի։ Բա, մեծ էլ դու մի տան նվեր տու էլի, մի պրծել ես էդ գործը։ Չէ, պրծել չեմ, դա լա տարե մի մարդ Դե, կեն։ Դվերի, դվերի տնանք ինչ ա։ Դվերի։ Էս մի մարդ կեն։ Մենք, սա սե դիլի։ Հա, դե նա սարքած ա, էս դենք թորխել, սա, սա։ Եթե տանը կենանք, մի օր կհիվանդանանք։ Հա, էս հողը աշխատիլ ամ էս պահում։ Խաշթառակը բերքի, բարիքի գյուղ ա։ Ամեն բերքի ծառը լաճում ա, եթե կարկուտ չի կա, եթե կլիման լավն ըլի։ Դե Բանջարեղեն ա, միրգ ա, ստարի էնքան հունու, սև սալոր, դեղին սալոր կա, տափին ծանդրութին անում ա։ Եթե կարկուտ չի կա, հա, մեր ժողովուրդը լավ բերք կունենան։ Մս պես մի երկու թոշակառու են մնացել, նրանք են հողերը մն աշխատել։ Մնացածը չկա, հողերն ազատ ա։ Երիտասարդներին փող ա պետք է, աշխատանք չկա, աշխատում են փող առնեն, հողերն էլ մնում ա թոշակառունին են օգտագործում, թոշակառունի էլ չկա։ Սա Ես եմ։ Հելավ, այս հելավ եմ անում, որ արևը տաղ տա կռնում։ Ես եմ ցանել, ես եմ դեջարել, ես այնքան Ինքդ ես, բարձրանում ա, ես եմ, ես ինքդ ես հաստում չեմ, որ կապեմ էս վարունգնին։ Դու յուր եկար ինձ առար, գիտի ոչ, որ դու դիպլոմ ունես, ավարտած ես, ես էլ բան որ մարդ եմ։ Էդ վա։ Հա, ճաշակդ մեծ արել, եկել էլ ատղին առար։ Պետք առել չի։ Հա։ Պետք առել չի։ Լավ ճաշակ ունես, էլի։ Փոշման չի։ Դե դու էլ Փոշման թաքուն չի։ տեղերը պարես կյալի, որ առել ես ինձ պես Վայ, տղի։ բա ինչ եմ անում։ Բա ինչ եմ անում։ Էս էլ անենք, գլուխդ էլ կողմ ես, որ որում իմ սերմածը։ Բա ես ինչ եմ արել։ Ես արել չեմ, էս բոլորն իմ շնորհքն ա, դու չես արել։ Չիմ ես եմ արել։ Ա, լավ ես արել։ Էս ծառերին ես եմ տալի, ծառերին կտրում եմ, բիրում։ Բա։ Էլի դժգոհում ես, դժգոհում ես, գիտեմ չեմ, թե քու ուզած ինչ ա։ Բա, ասե դու լկյալ դի պուկի լուտիլ է, վարունգնին։ Ահա։ Բա։ Սրա կտրել եմ։ Չէ, չէ, բա։ Հիլա կեննա էդ ասր մնա տալու, ես կտրում։ Հա, ես պարզ ես անում էլ, ես տետանանող չեմ։ Ա, թեմբել ես, բա։ Առավոտ շուտ վեգանամ, էս մի մարկն էլ ձողերից ստամը։ Ժամը 5-ին վր ես կենում ինձ հետ։ 8-ին վեգանամ, Դե ո՞վ այ մատի։ Դե հեպան չկա, ժամը 5-ին։ 56 տարվա ամուսիններ ենք, չորս երեխա ունենք, երկու տղա, երկու աղջիկ։ Թոռներով, ծուռներով, երեխանցով ապրել ենք, մինչև հիմա էլ ապրում ենք մեր ընտանիքը։ Հարստացել չեմ, բայց սովել էլ չենք։ 74 տարեկան ինքն ա, 77 էլ ես եմ, փառք Աստծո, Աստված ջան։ Մի հատ բնության դեմ չար բան չեմ արել։ Բնությունը մեզ ապահովում ա առողջությունով, ընտանիքով։ Գյուղումն էլ այն որ ժողովրդական ասված կա, ճակատներնուս բաց քայլում ենք, որովհետև շնորհքով երեխեք ունենք, լավ տեղ ամուսնացել են, լավ տղեկ են ուզել, լավ տուն ունեն արդեն, փառք Աստծո։ Ծնողին պետք է իր ժառանգին լավ ապրեն։ Ապրում են, մենք էլ մարդուկին ստեղ մեզ համար ուժերնուս պատմում ա մեկին ենք օգնում, ուժերնուս պատմում ա մյուսին ենք օգնում։ Մեր ծնողական գործը պարտականություն կատարում ենք, փառք Աստծո։ Լավ մայր արել, լավ կին արել ինձ համար, պահում ա, պահել ա ինձ, սնունդս տեղը պահել ա, ինչ որ ուզեցել ենք, կառուցենք, ունենանք, համաձայն մի տեղ որոշել ենք, արել ենք։ Բա դե աշխատող տղամարդը, տան աշխատող տղամարդը, պետք է իրան ժամին, իրան հացն ուտի, իրան ամեն ինչը պետք է տեղը տեղ լինի, որ ինքն էլ կրնա աշխատի։ Առանց համերաշխության ընտանիք երբեք չես կառուցել։ Եթե սեր կա, ընտանիքն էլ ամուր դիլի։ Ընտանիքի հիմքը պետք է ամուր լի, որ կառուցես, պատերը խարխուլ չի լի, հիմքը պինդ պետք է լի։ Բա ոնց, եթե սեր լի, ընտանիքն էլ ամուր կլի էլի։ Ընտանիքի մեջ եթե կնոջ ու ամուսինի մեջ հոգու չարություն կա, դա անբուժելի հիվանդություն է, տուն տուն չի դառնալ։ Պետք է երկուսը հոգին էլ մաքուր լի։ Մեզ համար դուզ ա, հարևան լի, աղբեր լի, քույր լի, մենք մեր հավատարությունն անում ենք։ Գոհ ենք, եթե գոհ չենք լել, այսքան երկար տարին իրար հետ ապրել չենք։ Ամբողջ աշխարհը դիտի, չեմ գովում։ Ուղղակի ճիշտն եմ ասում, փառք Աստծո։ Լավ մայր ա, լավ տանտիկին ա, լավ կին ա, ես գոհ եմ։ Մեջիկ փոքր մոքր ա, բայց ոչ ոսկին էլ ա փոքրը։ Համեմատում եմ իմ տիկնոջը ոսկու մի պուճուր կտորի հետ ու ասում եմ, որ ուրեմն ոսկին էլ ա պեջուր, ոսկի ա։ Մեր տունը, մեր բնակարանը ինչ որ պահանջում ա մեր կյանքում, ինքը բավարար տեղը տեղին պահում ա։ Տես լավ ասա։ Հա, լավ է սրել։ Ծրո, գելի։ Հա, լավ Ուրեք թող մնաց զոր թե։ Լավն ա, լավ, Լավ մատ, սրել։ բա որ մատս կտրի, լավ ա սրա ծնդիտ։ Ահա։ Էքուս քյադեն բաղը։ Օգտագործում ենք փակելու, մնացածն էլ սերմի համար։ Էլի սերմի դենք, որ նորից հաջորդ տարին ունենանք։ Տես ինչ բռնակ եմ շինել։ Բա լավ է սարել։ Համ կարում ես սարքես, համ սարքում չես։ Հեսա բոշացել ա։ Կարում ես կախանես, կյան։ Լատնամ կարալ դեմ հելա։ Չէ, կարած ոչ։ Արի, արի կախարա, մի հատ էլ VPN էլ մաքրեմ։ Ահա, տերմին էլ վեպի։ Հա։ Ահա։ Արի, ապրես։ Էլ վեպի է։ Դե ուզում ես վեպի։ Չորան ալդի որ նոր հվաքեմ, կտրատեմ, հվաքեմ, տեղավորեմ։ Անցյալ տարվա ստորս հեչ էր, թե սար ես ոնց սրած է լավ։ Որովհետև ես եմ ցանել, դե համար էլ լավն է։ Ոսկի, ոսկի, ոսկին էլ ա պիճուր։ Խորեն Աբրահամյանը այնտեղ սարերը մը որ խոտին հնձում։ Ասեց, այդ մարդը կյանքում խոտ հնձած ա։ Կադրերի մտիկ արի։ Լավ էր հնձեր էլի։ Տեսա, այն գյուղացիներից լավ ա հնձում։ Ո, չպալա, գիրանն քաշեր, ոչ։ Բա լավ էր հնձեր էլի։ Մեր թաղը մնան էդ կինոն նկարահանել։ Շերենցին որ լղցնում է, նա այն ներքի տունն ա։ Հա։ Ֆրունզիկեն ինչ ասաց, լսեցիք դու։ Ասաց, կնիկ ա ուզում, քիչ չի։ Հետա լավ ա դու գիտում ես դե։ Ասաց, կնիկ ա ուզում, քիչ չի բանն էլ հետա։ Հա։ Սա մի վեպ իրենք սրան։ Իսկ դե դու այս խտորը ինքը ապացուցում ա, որ գյուղի տունն է, էլի։ Այ, գերեք, գերեք, կոչոն ջան, գերեք։ Բինեմ ես ձեզ էլի չկոչոն ջան, էլի չա։ Անդառնալի լավ օրերս անցավ ու գնաց, հավիկներին լավ եմ կերակրում։ Ճու, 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 ճու։ Եկեք։ Ար ճու, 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 ճու։ Ահա, ահա։ Ճիկո, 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 ճիկո։ Ար ճիկո ջան, ճիկո ջան։ Ձեզանից պրծա։ Ճուկ, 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 ճուկ։ Ճուկ, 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 ճուկ։ Շա։ Որ այսքան կերը տան հերիք, հա, էլի։ Հա, էլ եմ տվել, բայց դե վերացա, էլի, դե որ տա, հերիք, հերիք, վերացա։ Ահա։ Դե կերեք։ Ձուացեցեք։ Անդառնալի լավ օրերս անցավ ու գնաց, էս աշխարհում ինձ մենակ ծերությունս մնաց։ Քշա, քշարի։ Մեր ընտանիքի նկատմամբ երկուս էլ հավասար հոգատար ենք։ Այո, հավասար հոգատար ենք։ Ես պարտ չեմ մնում, ու ինքն էլ ա ձգտում պարտ չի մնա։ Եթե ամեն ինչով ես ուշադիր եմ, տան պայմաններին, իրան պայմաններ եմ ստեղծում, ինքն էլ ինձ համար ա պայմանները ստեղծում, մի խոսքով 100-ից ավել, 1000%-ով գոհ եմ։ Դե լսում ենք էլի մեկս մյուսի ասածը, ընդունում ենք, լսում ենք, դեմ չենք քնում, իրար հետ համաձայնացված։ Ամեն տեղ էլ իրար հետ ենք, մենք առանձին մի տեղ էլ չենք, իրար հետ, իրար հետ, մենք իրար հետ գալի, մեր գործերն իրար հետ ա։ Շատ չի խոսում, չի սիրում շատ խոսալը։ Դե ես էլ շրջապատի մեջ ընկած աշխատած ժողովրդի հետ ամեն ձևի դեմ հի ես խոսում եմ։ Հա, շատ ա խոս պապն ա։ Նա տաշ չի անել։ Եթե ես ասեմ, որ սուս արա, հերիք ա, տազ արա, տաշ չի անել։ Հա, նեն ա խոսալ դե։ Իրիկունները նստում ենք, հեռուստացույցը նայում ենք, մի բառ չի փոխանակում։ Ջղայնանում եմ, ասում եմ, մի բան խոսա էլի։ Ինքը շատ խոսում չի էլի, բայց ես ծլվլալ ա խոսում եմ, տեղին կլի, անտեղի կլի, ես ինձ զրույց անում եմ։ Մի թոռնիկ էլ ունենք, Սեդուլիկը։ Պապիկ, ասում ա, գլուխ ստարար, սուս արա։ Բա։ Սուսիկ փուսիկը վատ ա։ Հոգի մաքուր մարդ միշտ է շատ ա խոսում։ Ինձ կամ թե պատժել ա։ Դուզ հոլից դուռը փակ է, դե կքաս ասես, միջին կկենաս, դե տրամով դիտած անել։ Չպատկերացրի, որ ինքը կին արմար պատուհանով կգա, չի կարա բարձրանա, չի կարա լիչնի, դուռը փակեց, դուրս իրանեց։ Սուրն պատուհանը պյաց հարի դուրս եկա, դե քաշ պատուհանա էլի։ Հո, մեկ էլ դենան դռան մանակ ալի։ Այս դուռը փակել ես, բայց պատուհանը պյաց ես իլարել։ Տենց էլ ալեմ, հա, չի թողում, որ ես մտիկ տրամադրությունս ընկնի։ Էն ա տենում եք էլի։ Նեղած կոտա։ Ասում, ինչքան ուզում ես նեղացի։ Վրդի դեսքինալ, քու տեղն ես ա։ Ինչքան ուզում ես նեղացի։ Այ Վարա ջան, 50 տարի ա իր հետ տենում ենք։ Մետ էլ կկռվենք, մետ էլ կջղայնանանք, մետ էլ կուրախանանք։ Դա զարմանալու չի, եթե հանկարծ մենք իր հետ կվիճվենք։ Կյանքը, ընտանիք դե ա պահանջում։ Դե կարալ չենք նեղացած մնանք, որովհետև մեր գործն իրար հետ ա։ Չենք կարալ նեղացած մնանք։ Մի երկու րոպե ա, էդ ա։ Էնա պապը զանգակ նայելի։ Նա խոսում չի, ես եմ շատը խոսում։ Ձորում զանգակ ես եմ, էլի։ Բամբակ ինքն ա։ Ես խոսալ սիրում չեմ։ Հա, ես էլ բամբակ եմ, էլի։ Պապը զանգակ նա, ես էլ բամբակ նա։ Էս կինոն որ հանում են, ջրերը Էդ ա էլի, բարձրանում են, հա, ջրերը կինոն է։ բարձրանում են։ Այստեղ են նկարահանվել։ Է, էն անտեղ էլ մի բարձր քար կա, Նազիկի քար են ասում, Հա, այնտեղ Նազիկի նստած են, քարի հա։ վրա նկարահանվել։ Մեր գյուղն են հավանել այդ կինոն նկարահանելու համար։ Հենց որ մենակ այդ կինոն չի լել տղամարդիկ, այդ ամենք ենք մեր սարեր, լավ դերասաններին, լավ նկարահանումներին անը։ Էս ինչ լավ տեղ ա։ Ոայ։ Է, սա մեր տարածքն ա սենց էլի։ Դե եկած չենք ստեղ։ Էնա եկել ենք հազիր։ Քամին լավն ա, հով ա տեղը, ասում մարիքան խաչյալում նստենք, մանքան գջալն ինքնին են մս հասնում, չի մենք էլ կյանք էլի, կյալի շես, ուրա, տանես դուս ես կյալի որ։ Խնդրում եմ, ասում, մարի գնանք։ Աղջիկ ու տղա եթե այն ժամանակ ուզեցել են իրար հետ խոսան, եկել են ստեղ ծնողների տեսադաշտից հեռու էլի։ Մենակ ես դու չենք ստեղ իրար սիրել։ Մենակ ու ես ջահելները չեն խոսել։ Մենք էլ մեր ժամանակին ենք էլի իրար սիրել։ Անցակցել, բայց լավ ընտանիք ենք պահել։ Եթե տատ ու պապ ընտանիքը ուղիղ պահում են, սերունդն էլ ա լավ ելում, օրինակ ա ծառայում։ Անպայման։ Այնենց որ մեծ հեղինակություն ունենք մեր ընտանիքի մեջին։ Մեզ հարգում են։ Մենք լավն ենք, չէ՞ որ մեզ հարգում են։ Բա, Խաշթառակը, սիրուն, լավ գյուղ ա, լավ մարդկերանցով, լավ բնակչություն ունի, մեր ծննդավայրն ա, մեր գյուղն ա, մեր մանկությունը, մեր երիտասարդությունը, էսա մեր ծերությունը ստի ա անցնում։ Ամեն ինչով էլ լավն ա մեր գյուղը, Խաշթառակը։ Շերոնցի նստեին լողացնեմ։ Բանը, Սոս Սարգսյանը ջուրը ստից էր դույլով տանում, ժողովուրդ հավաքվել էին, հետաքրքիր էր էլի, թե ինչ են անում։ Համբարձումին Հա, ասում։ Համբարձում պապի տունն ա, էլի նկարել են։ Սոս Սարգսյանը դատավարություն էր անում, էս էլ են տունն ա։ Էն ա էլի տունը կենը մահլատար։ Այն դի են լղացնել իսեբիձի։ Ուրեմն էս էլեկտրոսույնը այն ժամանակվա ա։ Էս հին տոնը, Շերենցին լողացնում էր Ֆրունզիկը Մկրտչյանը։ Բանը, Ֆրունզիկը ջուրն ածում էր, նա ասում էր, «Յոխայ, յոխայ»։ Ջուրը երևի լավն էր էլի, տիր էր եկել։ Տենց կինոն հանին ստեղ։ Այստեղ Սոս Սարգսյանը հարցաքննություն էր անում, ոչխարը ոնց են տարել, ինչ են արել, քանի հոգով են կերել։ Լենա իրանց հետևից վազվազանել են, էս կողմ են քյացել, էն կողմ են քյացել, ասին կինոստուդիան եկել ա, նկարահանումնի են անում, թաղամաս երեխանցով հետ իրանց հետևից քնին, էս տուրը, նրա տուր։ Մարդիկ լավ կինո նկարահանեցին ստեղ, էս քարքարոտ տարածքում, ամեն ինչ հաջող ստացվեց։ Բա պատմություններով հարուստ գյուղ ա, լավ գյուղ ա, ամեն ինչով էլ հարուստ գյուղ ա։ Ավելի հարթ տարածքներում գյուղ էր կա, բայց չեն գնացել Հարմար, հարմար մեր գյուղն ա էլ։ Փառք Աստծուն, էդ ինչ բան ա կանչեցիր։ Ստե այդքան խղճանալ մի տեղ խղճ չես։ Եվ ինչ ես որ մեջ ցավում ա, այ։ Ասա տնամ, դու ես ինձ մար հոգատար, թե լե ես։ Օ, ես որ հոգատար չի լեմ, ինձ հաց չես տալ, ես եմ հոգատարը։ Հա, մեկս մյուսով ենք։ Հա։ Մեկս մյուսով։ Պետք է, բայց մի քանի տոկոսով դու ներողամիտ ես ինձ էլի, որովհետև ես տղամարդ եմ։ Հա, դե տենց էլ եմ այլ։ Հա։ Դու ես շատ խոսող, թե ես։ Ես։ Հա, դե լավ ա որ բոյն Բայց դու չես խոսում, է։ Բա լավ ա էլի տա։ Խոսալա պետք է, ասիլա պետք է։ Բա տա լավ ա էլի որ ես խոսում Մի չեմ։ շատ ա նստում ես, մի բառ չես փոխանակում, սուսարած մարդ հումա պետք է։ Շատ ա խոսում ա լավը։ Եղավ, բա եթե վատն եմ, յուր ես ինձ առել, ինձ հետ ամուսնանալ, չէ՞ որ լավն եմ, լավ տղա եմ էլի։ Ա, բա լավն ես, բա լավն ես, թե որ առել եմ, էլ ուզել եմ։ Դու ես նեղացկոտ, թե ես։ Քու մոմենտով, քու բանով։ Դու նեղացկոտ ես։ Իխի մի նեղանում ես։ Շուտ ես նեղանում։ Կարաս հենց անես, ես չնեղանամ։ Շուտ ես, այ հիմա էլ նեղացար դու արդեն։ Չէ, էլի։ Հիմա էլ նեղացար։ Բաց հատրի տնամ, ինչից եմ նեղացկոտ, էլի։ Որ ինձ նեղացնում ես, նեղանում եմ։ Նշանակում է դու ես նեղացնում ինձ, էլի։ Բայց ես քեզ չեմ նեղացնում, քե հարգում եմ։ Բա։ Ո՞վ ա զանգակը, ես թե դու։ Դե մի եթե սխալ ասեմ, ինձ ճիշտ չեն համարել։ Զանգակը ես եմ, բամբակ դու ես, էլի։ Դե նա, դե հենց էլ կա, դու զանգակն ես, ես բամբակը։ Լավն ա։ Մաքուր խոտ ա։ Գյուղի յուրաքանչյուր ընտանիքից պետք ա ուրցի հոտը գա։ Պետք ա ուրց լի։ Գործը ուլանք։ Գոնե կինոն էլ ա տեհան գոչ։ Դյուր մեղավորը։ Հա։ Ես ինչ անեմ։ Մի երկու սցենան հələ։ Գործը տեր մարդիկ ենք, երկուց կտենանք, ոչինչ։ Էդ վաղից կպել ես, թե ինչ կա այդ վաղը։ Մինա մեծացել ենք, էդ ամս բան չի։ Ոչինչ, երկուց կտենանք։ Կրկնություն ցույց են տալու։ Բայց լավ կինո էլի։ Հա։ Մեր հանդիպումն էլ ա էլի, այս բրազիլական սերիալն մր տենում ենք, դրան նման դե մի բան ալել, մի պատմություն ալել։ Այդ կինոն, որ նայում եմ, հիշում եմ մեր ոնց իրար սիրեցինք, իր հետ ամուսնացանք։ խմերն էր, ինձ տեր վեր, ասեր դուք աղքատ եք։ Իմ աղջիկը սվորած ա։ Գողացա պիրի։ Լավ արի։ Փայլակն ահա փայլեց կրկին, նրա կարմիր լույսի տակ բնից հեռու երևացին երկու մարդու կերպարանք։ Հովիվը հե հե հա հա, շունը թևից վերցավ, հրացանները որոտացի, գիշերը մութ ակնակի։ Ատավը տալը, վայ, ես քեզ վատ ես, հա։ Էդ ինչ լավ էր Սեդուլին սվրցրել էդ ոտանավորը, ռեխես ոնց է լավ սվրել։ Մի անգամ ասեց իրանք իրար, վայ, մի անգամ։ Պապիկ 80 տարեկան էդ ոտանավոր չի մոռանամ։ Պապիկ էլ ա գիտեմ, էլ դեմ սովորացնի քե։ Պապիկը լավ սովորել սալեր դպրոցում ա։ Գերազանց աշակերտ եմ դեր։ Դեմ ես 80 տարեկան եմ, հələ անկիրներ եմ ասում։ Պապիկը ցավը տանի։ Պապիկին սիրում է, չէ՞։ Տատիկին բա։ Տատիկին էլ։ Հա, իմ շնորհքն է, որ քեզ սիրում ա։ Օ, Ուժեղ, իմ չես որ դա սիրում ա ուժեղ գցես։ Ուժեղ գցես։ Ահա։ Մտիկ ուժեղ գցի էլի։ Հոպա, ահա։ Դա հարես ինչ քանի տարի հետ քյացինք։ Քանի տարի հետ քյացինք, կինո դարա, մեր կյանքն էլ կինո, կինո դարա, այո։ Անպայման։ Կամաց, կամաց, մեր քնելու ժամանակ։ Մոլա։ Ահա։ Դա հարվը մսատ մեծացանք։ Երեկ մեկ էլ օրը ջահել ենք, մի մեծացանք, մեծ մարդու կնիկ դառանք։ Ես իմ բաժին Աստծո գոհ եմ։ Այ, դու լե, սա որ ինձ դժգոհում ես։ Դու ես ինձ դժգոհում ես, այդ տղաները կրակ եմ ասել։ Այ կնիկ ջան, Սեդա ջան, խմել ես դեղերդ։ Բայ չեմ արել։ Բայ քորալ ամ ես, դա բրախ ես, որ չխմես դեղերդ։ Ամենակարևոր գործն է դա։ Դե մեզ ես ինչ մարդ ունես, մտածում ա քեզ համար։ Ա, բայց դե։ Բա։